Են ամենը առաջին երբ որ ես post տեսնում Twitter-ում կամ Facebook-ում, ասում եմ մենք դա հաստատել ենք անում երեխաների համար, մեր արտասանային գործընկերները շատ զարմանում են։ Ասում բայ երեխաները ոնց ծրագրավորում դիտեն, ասում ես երեխաները գիտեն։ Մեկը կես ամիս տևեց ընդհանուր առմամբ դասընթացները, ամեն этаպում կար առանձին trainer, այսինքն առանձին workshop վարող, ով զբաղվում է հենց այդ իր մասնագիտական field-ով։ Եվ 3D մոդելավորում, անիմացիայի ստեղծում, հետո Unity միջավայրում այդ ամեն ինչի կազմակերպում, ծրագրավորման հատված, առանձին դիզայներով ներկայացրել, թե ոնց է պետք ստեղծել app-ի համար cover photo, ոնց է պետք icon ստեղծել եւ այլն։ Լրացված իրականության դասընթացը, չէ՞։ Շատ հետաքրքիր էր, որ միանգամից հերթականությամբ քիչ-քիչ ոնց որ սովորում ենք, բայց սովորում ենք ամենակարևոր բաները, որոնցով ամեն ինչ կարողացանք վերջացնել մեր պրոյեկտը ստանալ։ Նախ սովորեցի հավելված ստեղծել ու սովորեցի տարբեր պլագինների հետ աշխատել, որոնք պետք են գալիս այս դրեցված իրականության ոլորտում։ Ըստին ցենս հաջողության ցույց տալը նաև որ բացի այն, որ մեր օգնությամբ իրենք ստեղծեցին app, իրենք պատրաստ են առանց մեզ էլ արդեն նաև մենակով սա կատարել այս աշխատանքը, ինչը շատ ուրախալի է։ Լրացված իրականությունը շատ հետաքրքիր է, քանի որ դուք կարողանում ենք իրականությունը ավելացնել, լրացնել, ավելի հետաքրքիր դարձնել։